Իշխանությունը ընդդիմադիր պատգամավորների սև ցուցակ է կազմել, հրապարակ թերթը գրում է։ Հրապարակ թերթը գրում է, իշխանությունն ընդդիմադիր պատգամավորների սև ցուցակ է կազմել և ակտիվորեն աշխատում է նրանց ուղղությամբ, որպեսի օր առաջ խորհրդարանն ազատեն անցանկալիների ներկայությունից։ Խոսքը հատկապես Հայաստան Դաշինքի պատգամավորների մասին է։ Օրինակ, չնայած Արմեն Գևորքյանի հասցեին աժանիստի օրերին որոշ ԿՊԱ-ականների հրապարակային դրվատանքին, նրա զուսպ և հավասարակշիռ պահվածքին, բովանդակային ելույթներին, Գևորքյանն իշխանական սև ցուցակի սկզբնամասում ասում է, թերևս պատճառն այն է, որ նա Քոչարյանի ամենավստահելի մարդկանցից է և դրանով արդեն վտանգ է ներկայացնում իշխանության համար։ Հաջորդը պղնձամոլիբդենայինի սեփականատեր Վահե Հակոբյանն է, ում մասին խոսելիս Փաշինյանը չի թաքցնում ատելությունը, իսկ Ալեն Սիմոնյանն անգամ ասել է. Վահե Հակոբյանն այստեղ երկար չի մնա. Նիկոլ Փաշինյանը չի կարողանում մարսել Սյունյաց ողջույնները և կարծում է, որ դրա կազմակերպիչը Հակոբյանն է, հաջորդը Արթուր Ղազինյանն է, որը շշերով պատերազմի ժամանակ պատահմամբ շիշենետել Փաշինյանի կողմը։ Իշխանական աղբյուրների փոխանցմամբ շուտով ՀՀ գլխավոր դատախազն ԱԺ-ը մտնելու Արմեն Գևորքյանի հետևից, որի հետ կապված ինչ-որ օֆշորային գործարք են մատնանշելու և որդուանունով մեծ գումարի փոխանցում որպես ապօրինի հարստացում, իսկ Հակոբյանին պարզապես օր ու արև չեն տալու, երրորդին մեկ այլ ձևով են ստորացնելու։ Սև ցուցակի մյուս անդամի պատիվ ունեմից Աննա Մկրտչյանի հոր Քախսի համայնքապետ Արա Մկրտչյանի դեմ էլ քրեական գործն արդեն հարուցվել է 154 հոդվածով։ Ընտրողներին կաշառք տալ ստանալը, ընտրություններին խոչընդոտելը, սակայն դրանով չեն բավարարվելու, իշխանական կանայք չեն թաքցնում ամբողջ պատգամավորներին ծեծելու բուրըն ցանկությունը։ Հայաստան խմբակցության պատգամավոր Մխիթար Զաքարյանի գործը մտավ դատարան, որ դատավորն է քննելու քրեական գործը։ Արմլուրկ է ՏՄ-ին հայտնի դարձավ, որ Հայաստան խմբակցության պատգամավոր Մխիթար Զաքարյանի գործը մտել է դատարան, մեզ հայտնի դարձավ, որ այն մակագրվել է դատավոր Նապոլեոն Օհանյանին, որը առավել հայտնի է որպես աղմկահարույց գործեր քննող դատավոր։ Ըստ նախաքննական մարմնի Մեղրի համայնքապետ Մխիթար Զաքարյանը պարտավոր լինելով հետևել, որպեսի վարձակալությամբ տրամադրված հողատարածքն օգտագործվի նպատակային նշանակությամբ, ինչպես նաև պարտավոր լինելով կասեցնել և կանխարգելել առանց թույլտվության հիմնական և ոչ հիմնական շինությունների կառուցումը, չի կատարել իր պաշտոնյական պարտականությունները, այլ փոխարենը պաշտոնյական դիրքի չարաշահմամբ կազմակերպել է այդ հողատարածքը սեփականությամբ իր մտերիմ Ռոլանդ Սամվելի Գևորքյանին օտարելու գործընթաց, որն իրականացնելու համար ձեռքբերված հանցավոր պայմանավորվածության շրջանակներում Մեղրի համայնքի ղեկավարի տեղակալ Արմեն Սամվելյանի և աշխատակազմի քաղաքաշինության, հողօգտագործման, գյուղատնտեսության և գույքի կառավարման բաժնի գլխավոր մասնագետ արտավաստ Մայքելսոնի Արզումանյանի կողմից 12/11/2019 թվական կազմվել է պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող կեղծ տեղեկանք, այն մասին, թե իբր Մեղրի համայնքի սեփականություն հանդիսացող գյուղատնտեսական նշանակության 0.4388 հեկտար կադաստրային ծածկագիր 09-005-0750-0027 հողամասն ընդգրկված չէ ՀՀ հողային օրենսգրքի 67 հոդվածով սահմանված սահմանափակումների ցանկում։ Նշված տեղեկանքի հիման վրա Մեղրի համայնքի ավականու կողմից 25/05/2020 թվականի որոշմամբ փոփոխություն և լրացում է կատարվել Մեղրի համայնքի ավականու 06/03/2020 թվականի թիվ 42 որոշման մեջ և 09-005-0750-0027 կադաստրային ծածկագրով հողատարածք, որն առանձնացվել է 09-005-0750-0003 կադաստրային ծածկագրից, ընդգրկվել է համայնքի կողմից օտարվող հողատարածքների ցանկում 24/06/2020 թվականին Մեղրի համայնքապետրանում կազմակերպված աճուրդի արդյունքում, որը կազմակերպվել է համայնքի ղեկավարի տեղակալ Արմեն Սամվելյանի կողմից։ Հաղթողը ճանաչվել Ռոլանդ Գևորքյանը, 01/07/2020 թվականին Մեղրի համայնքի ղեկավար Մխիթար Զաքարյանի կողմից որոշում է կայացվել աճուրդի արդյունքներով հողատարածքն օտարել հաղթող ճանաչված Ռոլանդ Գևորքյանին և նույն օրը աշխատակազմի քաղաքաշինության, հողօգտագործման, գյուղատնտեսության և գույքի կառավարման բաժնի գլխավոր մասնագետ արտավազդ Մայքելսոնի Արզումանյանի կողմից դիմում է ներկայացվել ՀՀ կադաստրի կոմիտեի Մեղրի սպասարկման գրասենյակ նշված հողատարածքի վերաբերյալ միասնական տեղեկատվություն տրամադրելու մասին, որին ի պատասխան 02/07/2020 թվականի Հայաստանի Հանրապետության կադաստրի կոմիտեի Սյունիքի մարզային ստորաբաժանման կողմից տրվել է համար ՄՏ-02/07/20-09-04-26 միասնական տեղեկանքը, որը լրացուցիչ նշումների և տեղեկությունների բաժնում գրառում է կատարվել այն մասին, որ հողամասը ընդգրկված է ՀՀ հողային օրենսգրքի 67 հոդվածով սահմանված հողամասերի ցանկում։ Հողամասի օտարումն ամեն գնով կազմակերպելու նպատակով Մխիթար Զաքարյանը պահանջել է ՀՀ կադաստրի կոմիտե ներկայացնել միասնական տեղեկանք տրամադրելու նոր դիմում, որի հիման վրա արտավազդ Արզումանյանը 07/07/2020 թվականին դիմում է ներկայացրել ՀՀ կադաստրի կոմիտեի Մեղրի սպասարկման գրասենյակ, խնդրելով 02/07/2020 թվականի ՀՀ կադաստրի կոմիտեի Սյունիքի մարզային ստորաբաժանման կողմից տրված համար ՄՏ 02/07/2020
09-04-26, միասնական տեղեկանքում կատարել սխալների ուղում և լրացուցիչ նշումներ և տեղեկություններ բաժնից հանել ՀՀ հողայնորենսգրքի 67 հոդվացի գրառումը։ Նշված դիմումին ի պատասխան ՀՀ կադաստրի կոմիտեի Սյունիքի մարզային ստորաբաժանման կողմից 08-07-2020 թվական տրվել է համար ՄՏ-08-07-2020-09-01-32 միասնական տեղեկանքը, որի լրացուցիչ նշումներ և տեղեկություններ բաժնում նշվել է, որ գույքի նկատմամբ որևէ հիմքով սեփականության իրավունքի նոր պետական գրանցումը կկատարվի հողամասը ՀՀ հողային օրենսգրքի 67 հոդվածով սահմանված հողամասերի ցանկում ընդգրկված չլինելու մասին պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող կեղծ տեղեկանք, ով այդ պահանջը կատարել է և կազմել և Մխիթար Զաքարյանին հաստատմանն է ներկայացրել համապատասխան տեղեկանքը։ Մխիթար Զաքարյանը 09-07-2020 թվականին հաստատել է նշված կեղծ տեղեկանքը, որի հիման վրա համայնքապետարանի կողմից լիազորված անձարտավաստ Արզումանյանի և Ռոլանդ Գևորգյանի միջև Մեղրիի քաղաքում նոտարական վավերացմամբ կնքված անշարժ գույքի արգուվաճարքի պայմանագրով 0.4388 մակերեսով 09-005-07-50-0027 կադաստրային ծածկագրով հողատարածքը օտարվել է և ստացել պետական գրանցում։ Այսպիսով Մեղրիի համայնքապետ Մխիթար Զաքարյանի համայնքի ղեկավարի տեղակալ Արմեն Սամվելյանի և համայնքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության հողօգտագործման գյուղատնտեսության և գույքի կառավարման բաժնի գլխավոր մասնագետ Արտավազդ Արզումանյանի հանցավոր գործողությունների արդյունքում Մեղրիի համայնքի սեփականություն հանդիսացող և հողային օրենսգրքի 67 հոդվացի 6-րդ և 11-րդ կետերի համաձայն օտարումն արգելված Մեղրիի համայնքի գլխավոր հատակագծում որպես արգելոց նշված հողատարածքի 0.4388 հեկտար մասը օտարվել է Ռոլանդ Գևորգյանին որպես սեփականություն, ինչի արդյունքում պետության և համայնքի իրավունքներին և օրինական շահերին պատճառվել է ազգուշությամբ ծանր հետևանքներ առաջացրած էական վնաս։ Համայնքի սեփականությունից դուրս է եկել օտարումն արգելված հողատարածքը, համայնքային սեփականություն հանդիսացող լիճը զրկվել է ափից, համայնքը և պետությունը զրկվել են գլխավոր հատակագծում որպես արգելոց նշված տարածքն ըստ նպատակային նշանակության օգտագործելու և հանրության շահերին ծառայեցնելու հնարավորություն։ Մխիթար Զաքարյանի հետ նաև մեղադրանքի աթոռին են հայտնվել 2 անձ։ Սկութիննա Սել սոտքիննա